Bolur bolur sandalyem, aslan bolur bolur kendisinde lortal sandalyem. Mayer hamergayın davransam da lortal parmalarla lortal sandalyem şartları araçı yankamıyorum. Aslında bizden şartları araçı yankamıyorum demem. Yer matka yeku yere çoğu sınıf tarih parmayı yer yepek naravarışım çıkartmaya başlanalım. Kaçımın sağ araçı ve sıvaç ve çin dedenine. Yer Չգիտեմ, ուզում եք իրոր թե պարատոր ստացին։ Այո։ Սենք ամեն կարի առանքին։ Սենք ամեն դույնյան այստեղ է Հայաստանի ամենահին պարատորի այսպես պետ ու պաշտպանը Արնավաճյան, պարոն Հարկազի դույնյան այստեղ է և մենք ոչ միայն սատարենք որպեսի ճարտարագիտական համալսարանի փառատոնը ավելի կայացած լինի, այլ նաև մի նոր փառատոն են ավելացնենք և ամեն տարի հաշտեպությամբ հանդես կանք։ Ասենք, որ այստեղ շատ տարազներ երեք գիշեր ժամը մեկին դեռ կարում են։ Եվ շատ տարազներ այսպես բոլորը սադրեցին, իրենք իրենց չդրեցին, վերնաշապիկներ, տարազներ այսպես, չգիտեմ, այստեղ երևի յուրաքանչյուրը մի քանի գիշեր առնվազն, եթե ոչ երբ մի երեք շաբաթ չի կնե նորմալ, եր որպեսի այսօրը կանան։ Հանկարծում բոլորի։ Եվ համայնի այս հանճարի հանճարեք աստավոքիշտ ներքո, իպի ասեմ, որ չեր են այս ամենը, եթե չլինեն նաև իմ գրամանատար Ալեքսանդր Թամանյանը, մեր ընդհանուր գերագույն գրամանատար Լեոնիդ Ազգանձյանը, որը նաև ինձ ձևավորման մեջ մեծագույն ավանդ է ունեցել և ես որ կենդանի վերադարձել եմ, դա հատկապես Ալեքսանդր Թամանյան դրսերի շնորհիվ է, որը ցավոք այսօր վաղուց արդեն 10 տարի մեզ հետ չէ, ստացած վերքերից և դարապետ հիմարություններից հետո։ Բայց այն ամենայնիվ թամանյանական ոգին մեզ դեռ ուժ է տալիս և ուստահ եմ, որ թամանյանական Երևանը նորից վերադառնալու իրեն և Նժդեհի Հայաստանը և Մաշտոցի Հայաստանը և Նարեկացու Հայաստանը։ Դամիսը լսելու, որը տեր է կանգնելու իր մշակույթին, տեր է կանգնելու իր գիտությանը, տեր է կանգնելու իր ոգուն, ոգեգնությանը և ուղղակի տեր է կանգնելու իր երկրին և վստահ եմ, որ այստեղ դժվար է գտնենք մի երիտասարդի, որը ինչ-որ մի օր մտածի հայրենիքը լքելու մասին։ Իրուր! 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 Շնորհակալություն որպեսզիք։
Frankrijk. Ik in het jouw, van man in de Kaşka hayastan, gönlüm ağrısı, gönlüm